sancții să vremen Sovietskogo Soyuza. Putină Lukashenko-i het jpitov hișum e, khorhrtain miutyuna padjamijotsneri taker, baits tntesakan hskayakan arachntats er grantsum. Sancții. Padjamijotsnere tntesutyuna yev tekhnologianere amrapndelu hnaravorutyun en. ԽՍՀՄ-ը ապրել է պատժամիջոցների տակ և հասել հսկայական հաջողությունների։ Մեր զարգացումը սահմանափակելու փորձեր միշտ արվել են և արվում են հիմա։ Հիմա իհարկե ավելի մեծ մասշտաբով։ Ռուսաստանի նախագահը 3 է իր քաղաքացիներին խոստացել կարճ ժամանակում լուծել բոլոր խնդիրները, որ առաջացել են արևմտյան սանկցիաների հետևանքով։ Հասկանալի է, որոշ ապրանքների պահանջարկը նման դեպքերում միշտ մեծանում է, բայց մենք կասկած չունենք, որ այս բոլոր խնդիրները մեր աշխատանքի արդյունքում հանգիստ կլուծենք։ Ռուսաստանի կենտրոնական բանկը արդեն կանխատեսումներ է արել առաջիկա տարիների համար 2022 թվականին ՀՆԱ-ի 8% անկումից հետո այն 2023-24 թվականներին կսկսի ավելանալ։ Գնաճն էլ հաջորդ 2 տարում էապես կդանդաղի։ Ռուսաստանը ֆինանսատնտեսական շոկի ենթարկող Միացյալ Նահանգներում վերլուծությունը ցույց է տվել, որ Եվրոպայի համար տնտեսական աղետը նոր է սկսվում։ Միջազգային ֆինանսական ինստիտուտի վերլուծաբանների կարծիքով հատկապես նավթի ու ցորենի խոշոր ներկրումները վտանգի տակ են։ Պատժամիջոցների այս ալիքը հիմնականում չի ազդի Միացյալ Նահանգների և Լատինական Ամերիկայի վրա։ Կարծում ենք, որ արևելյան և արևմտյան Եվրոպան կտուժի։ Եվրոպական շուկաները նոր են նկատելու, թե որքան խոցելի են դառնում։ Պուտինը նկատել է, որ Եվրոպայում արդեն խուճապ է տարածվել, որ մարդիկ գոտիները ձգեն ու տակ հագնվեն, որովհետև գազի ներկրման խնդիր են ունենալու։ Իրենց վատ վիճակը արդարացնում են մեր նկատմամբ կիրառած սանկցիաներով։ Շատ տարօրինակ է ինձ համար սա, որովհետև մենք կատարում ենք մեր բոլոր պարտավորությունները էներգետիկ ռեսուրսների մատակարարման հարցում։ Տնտեսական ճգնաժամը էներգետիկ և պարենային խնդիրները մեղմելու համար Ֆրանսիան, Իտալիան ու ևս մի քանի երկիր Եվրամիությունից կլորիկ գումար են վերցնելու։ Իդեպ Եվրամիության երկրների նախագահները 3 և այսօր քննարկել են նաև Ուկրաինայի անդամակցության հարցը։ Արևմուտքն արդեն զղջում է, որ խոստացել է Ուկրաինային Եվրաանտանիքի անդամ դառնալ։ Պատրաստ եմ խոստովանել, որ մենք մի շարք սխալներ ենք արել ու կորցրել ենք Ռուսաստանն արևմուտքին մոտեցնելու հնարավորությունը, կամ բաներ, որ մենք առաջարկել ենք ու չենք կարողացել անել, ինչպես օրինակ Ուկրաինան ու Վրաստանը ՆԱՏՕ-ի անդամներ դարձնելու խոստումը։ Պատերազմող Ուկրաինային Եվրոպական Միության կազմի մեջ չի տեսնում նաև Ֆրանսիայի նախագահը Մակրոնն ասել է. Այս դժվարին պահին միայն համերաշխություն կարող է մաղթել ուկրաինացիներին, բայց չի կարծում, որ պատերազմող երկրի առջև հնարավոր է բացել Եվրամիության դուռը։ Հասմիկ Սերոփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։